Արևային էներգիայի կիրառումը որպես կենսապայմանների եւ առողջական վիճակի բարելավման միջոց Հայաստանի հյուսիսային շրջանում բնակվող սոցիալապես անապահով ընտանիքների համար ծրագրի շրջանակում Շիրակի մարզի չգազաֆիկացված համայնքների 4 համայնքապատկան կառույցներում 340 ընտանիքների համար կտեղադրվեն արևային համակարգեր։ Ծրագիրն իրականացվելու է Հայկական Կարիտաս Բարեսիրական Հասարակական Կազմակերպության, Կարիտաս Գերմանիայի եւ Գերմանիայի Դաշնային Հանրապետության համագործակցության եւ զարգացման դաշնային նախարարության ֆինանսավորմամբ։ Ծրագիրն իրագործվում է սկսած 2021 թվականի հունիսի 1-ից։ Նպատակն է նպաստել մարզում տնտեսական, սոցիալական, առողջապահական եւ բնապահպանական իրավիճակի բարելավմանը։ Ծրագրի պաշտոնական բացումը տեղի ունեցավ Գյումրու տեխնոլոգիական կենտրոնում։ Ծրագրի նպատակը, եթե մենք ընդհանուր վերցնենք, դա մի քանի դիրախ ունի կամ մի քանի խնդիր ունի լուծելու մեջ։ Առաջերտին դա նպաստել, որ Շիրակի մարզում տնտեսական առումով և սոցիալական առումով ավելի բարվող վիճակ լինի, որ նաև իրենք կբերի արևային էներգիան, վերականգնող էներգիան, կբերի առողջապահական և բնապահպանական խնդիրների լուծում։ Այն իմաստով, որ մարդիկ ավելի քիչ կծածեն էներգիաresourceների վրա և իրենց եկամուտը կարողանան ուղղել ավելի ընտանիքի համար ավելի կարևոր առողջապահական կարիքների վրա և այդ դեպքում նաև քան արտադրությունները ավելի քիչ կլինեն, ավելի քիչ կարտադրվի, հետևաբար նաև բնապահպանական և առողջապահական խնդիրները նաև այդ դեպքում կլուծվեն։ Այս ծրագիրը, ինչպես նշվեց, շատ կարևոր դեր ունի աղբակության նվազեցման առումով, քանի որ տիրախավորելու է հյուսիսային տարածաշրջանի չգազաֆիկացված համայնքները և մասնավորապես անապահով բնակիչներին, անհատներին, և վստահեմ, որ մեծ ներդրում կլինի այդ ընտանիքների կայացման և ոտքի կանգնման գործում։ Շատ ավարտենք Հայկական Կարիտասով և իր աշխատանքով, որովհետև դուք ինչ որ անում եք, Կարիտասը ինչ գործողություն որ անում է, իսկապես անում է այս Աստված խոսքերով, սիրով ու սրբացանությամբ, որովանքով առանց մերժելու որևէ մեկին և բոլորի մեղադրման լինելով որպես մարդու մարդու։